Անդիկոյան, դու ինչ ակնկալիքներ ունեք այս բացի համաշխիքից, արդյոք պատշաճ Եղեկամիսի խմբի համանախագահի ժամանակ դուք նախ շատ ճիշտ հարցադրումը սկսեցիք Մինսկի խմբի համանախագահող երկրներին, այսինքն սա նշանակում է ակնարկ Մինսկի խմբին, որը վերջերս դադարել է իր գործունեությունը, ակնարկ, որ այո, դուք անելիքներ ունեք, եւ երկրորդը, եթե շատ ուշադիր եք, նամակի մեջ Սերժ Սարգսյանը շատ հստակ ասել էր իսկցոնալ հիշողություն, դուք ունեք մասնակետներ, դուք ունեք մարդիկ, դուք ունեք ամբողջ այդ փաստաթղթերը եւ գիտեք, որ մենք հասել ենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի արժանապատիվ ապրելու իրավունքին, հիշացնում է այն, ինչի մենք հասել ենք, բայց խնդիրը իհարկե հիմա դնում է հումանիտար աղետի քաղման համար, եւ իհարկե նշվում է, որ այն, որ դու ինչ հայտարարվում է այսօրվա Հայաստանի իշխանություն կոչվածների կողմից, լուրջ մինտուն եք, ժողովրդի կարծիքը չի, դա լիգիտիմ չի, եւ ժողովուրդը չի ընդունում վստահ այն ստորագրությունները, որ այդ հարցի կապակցան կատարում է, այսինքն դուք մի ընդունեք այսօրվա իշխանությունները հայտարարությունները Արցախի վերաբերյալ որպես Հայաստանի կամ հայ ժողովրդի տեսակետ, ամենակարևորը նաեւ ուղերձից մեկը նաեւ կայանում է դրանում, եւ շատ հստակ հիշեցումն է այն փաստաթղթին, այն հանգրվանին, որ միասին մենք կարողացել ենք հասնել, եւ գիտեք, այնտեղ կա չգրված, բայց հստակ ընդերցվում է տողերի արանքից, որ 5 անգամ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարները հայտարարել են, որ Արցախի հարցը չունի ռազմական լուծում, որ այդ հարցը չի կարելի լուծել սպառնալ ռազմական ճանապարհով կամ սպառնալիքի ճանապարհով, ինչ Ադրբեջանը արել է եւ մինչեւ հիմա կատարում է, այդ նամակի բովանդակությունը նաև կայանում է նրանում, որ այո, այն ինչ ՄԱԿ-ի կանադրության մեջ գրված է, Հելսինկի եզրափակիչ ակտի դրույթներով հստակ ֆիքսված է ազգերի ինքնորոշման իրավունքը, եւ որևիցե պետություն չպետք է ուժ կամ ուժի սպառնալի գիրառի, որտեղ գրված է, որտեղ դուք այդ ՄԱԿ-ի ամտանցան խորտի 3 անդամ պետությունը, Ամերիկան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան, ձեր ղեկավարները բազմատիվ անգամ հայտարարել են, հիմա ուր է, ինքը հիշեցնում է նրանց հայտարարությունը, ասեն, դուք հայտարարել եք, ՄԱԿ-ի կանադրություն է դա, տեր եղեք ձեր հայտարարություններին, տեր եղեք ՄԱԿ-ի կանադրությունը, ընդհանրապես հիմա մենք շատ ենք սիրում ասել, որ աշխարհը մտել է նոր փուլ, չգիտեմ, չի գործում ամտանկային համակարգերը, հզորների համար, հզորների երբեք էլ պետք չեղե ամտանկային համակարգերը, դա փոքր պետությունները պետք է անդադ ձգտել, անդադ մենք պետք է ասենք Մինսկի խումբ, մենք ոչնչացրեցինք Մինսկի խումբ, մենք նկատունեմ Նիկոլա, այն հիմար հայտարարությունը, որ ես սկսեմ զրոական կետից, հա, դա նշանակում է Մինսկի խումբը մինչև հիմա ինչ արել ես, դա զրո է, ես ինքս նոր որոշումներ եմ կասում, այսինքն ինքը դուրս եկավ Մինսկի խմբից, ինքը ըստ էության այդ օրը ոչնչացրեց Մինսկի խումբը, այս նամակը կոչ է նաև Մինսկի խմբի գործողություններ անելու համար համանախագահ երկրներ, հասկանալով հանդերձ, որ մեծ խնդիրներ կան այդ երկրների միջև, Ռուսաստան եւ Արևմուտքի հարաբերություն դաշտը միգուցե հրաշք տեղ ունենա, եւ այդ հակամարտության լուծումների համար, շփումների համար սա եւս մի հարթակ է, որտեղ մինչև 18 թվականը Արցախի հարցի լուծման պարագայում Արևմուտքը եւ Ռուսաստանը տարբերակումներ չունեին, գործում էին միասնաբար, միգուցե մենք կարողանանք հասնել դրան, դա շատ կարևոր է Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահներին դիմելը, հիշեցնելով այն հանգրվանը, որ մենք հասել էինք, բայց այսօր դնում է հումանիտար աղետը, որ վերջ-վերջո այդ մարդիկ, ինչքան է եվրոպական չինովնիկները չհասկանալով տարածաշրջանը, չճանաչելով հայ ժողովրդին, չճանաչելով Արցախի ժողովրդին, հիմար հայտարարություններ անեն, որին դեկերվեք Ադրբեջանի կամ ահկամով ձեր կապը պաշտպանեք, նշանակում ոչինչ չեն հասկանում նրան, նա դիմում է համանախագահներ, որ դուք ունեք ինստիտուցիոնալ հիշողություն, դուք գիտեք ինչ են շարգում Արցախ, դուք գիտեք, որ հազարամյակներով որևիցե նվաճող չի կարողացել այդ ժողովրդին ծնկի բերել, հիմա էլ սովամահ է լինում, բայց մեկը հստակ կանգնած է, վերջ-վերջո հասկացեք դա, այսինքն հնարավոր է իրավիճակ բեկել, սա քայլ է իրավիճակը բեկելու համար, քայլերից մեկն է իրավիճակը բեկելու համար,
այս քայլերը պետք է արվեին իշխանության կողմը։ Ցավոք շրջի չի արվե, մենք փորձում ենք հանրապետության երրորդ նախագահը օգտագործելով իր հնարավորությունները, այն որ ինքը համանախագահ երկրների ղեկավարների հետ աշխատել է երկար տարիներ, ինքը փորձում է այդ նրանց մոտ արտացնել այն հիշողությունները, որ կետին էին հասել Արցախի արդի լուծման համար։ Այսինքն ինքնորոշման իրավունքի հետ կապված այս ամբողջ ակնարկը դրա մասին է, բայց այսօր ասում եմ, դա թողնենք հետագայում ապագային, բայց այսօր հումանիտար աղետը կանխելն է, եւ դուք կարող եք դա անել, եւ պարտավոր եք դա անել։